Դուք քանի որ ժողովրդին չեք ընկալում որպես ձեր ծնող, այլ ընկալում եք որպես ձեր կներեք արտահայտությանս բան, նոքար, դուք ասում եք, որ մենք յա բարեր եք ասում, այդ գիտեք ինչա, բարեր, որ ժողովրդը նայի ասի, արա, ինչ բա, ՀԱԿ-ը Մինսկի խումբ, վերջնական կարգավիճակ, հանրաքվե, Պրահայի սկզբը, Լակվիլան և Մուսկոկան, Դովինի հայտարարությունը, ժողովրդը նայում ասում, արա, ինչ են ասում, ֆեյքա այդ ամեն ինչը, սուտածերի ծեր, չի եղել նման բան, չի եղել, դուք 98 թվականից Ղարաբաղի հարցը օգտագործել եք միայն մի նպատակի համար, որ Հայաստանում սպանեք, ճնշեք, հարստահարեք, ասելով, որ այդ ամեն ինչ անում եք Ղարաբաղի հարցի լուծելու համար։ 2016 թվին, երբ որ մենք մեր ջոկատով գնացինք Ղարաբաղ, մեզ տարան դիրքեր, այդ տղերքը ներկա է։ Մի ռոպե։ Պարոն Աղազարյանի, ես դրա համար ներկայացրել եմ Սերան Օհանյանն էլ մեդալա տվել, խրամատ փորելու։ Այսինքն այսքան ասացի մեջ մայիսն ու հունիսն էր կարևոր, թողեք վերջացնի բանախոսը, լռություն, տիկին Քյուրեղյան, լռություն։ Այստեղ ներկա են, Հակոբ Պարշա, մի ռոպե սպասեք, մի ռոպե։ Այո, բայց սպասեք։ Ներկա Հակոբ Արշակյանն ա եղել, Ռուբեն Օհանյանը դրա համար մեզ բանախոս, Հովիկ Աղազարյանն ա եղել, Պարսիլյանն ա եղել, Նարեկ Բաբայանն ա եղել, Քրիստինեն ա եղել, Հրաչն ա եղել, մեզ տարել են դիրքեր, այս քան ա եղել, այդտեղ խրամատների խող, այս քան ա եղել, անձրև ա եկել այդ դիրքերի մեջ, պատմեք, մենք չենք կարեցել կանգնենք այդ դիրքերի, ոտերները ստակերնիսս պախել ա, ինչ կապ ունի, բխի եք տարել մեզ ընդեղ, եթե դիրքեր չի եղել, դուք եք տարել, ով ա տարել, ասմա չգինեմ ով ա տարել, դուք եք տարել, բա միջև իման չի խրամատ փորած չէր, բայդ երկրորդ գիծը պտի կահավորված չլներ, ես կան, այսինքն տեղից խոսում եք, բղավում եք, փորձում եք, Պարոն Ռուստամյան, ես անձամբ ձեզնից ներողություն եմ խնդրում ժամանակը չարաշահելու համար։ Արձագանք եք, խնդրեմ։ Ուրեմն, նախ թույլ տվեք մի քիչ էլ ես իմ դիրքորոշումները ներկայացնեմ, չեմ ասում այդքան ինչքան արվեց, բայց գոնե առանձին միտք ավարտեմ։ Համեցեք։ Լավ, սուտ ասելու մեջ ինչի մեջ ասես մեզ մեղադրեցիք, հիմա ես ձեզ առնվազն մի քանի բանով ցույց տամ, որ սուտ դուք եք ասում ծայրից ծայր։ Պարոն Եղոյան, առաջինը, դուք որ անընդհատ խոսում եք դրա մասին, որ նախկինները բանակցել են Արցախն Ադրբեջանի կազմում թողելու մասին, եւ այլը, դուք մի հատ վերհիշեք ձեր իսկ տեսա ուղերձը, որը հղել եք ՄԱԿ-ին պատերազմը սկսելուց 2 օր առաջ, դուք ինքդ խոստովանում եք ինքներդ, որ այո, միջազգային հանրությունը ինքնորոշման իրավունքը ընդունել է, եվ այդ ուղությամբ Ադրբեջանին ուղղում եք, որ գնա այդ ուղությամբ, ցեղասպանության մասին եք խոսում, հիմա այն ժամանակ եք ճիշտ ասել, թե հիմա, լա, հիմա, այն ժամանակ սուտ եք ուրեմն ասել, հա, ուրեմն սուտ եք ասել 20 թվականի սեպտեմբերի 25-ին, այն էլ ՄԱԿ-ին ուղված ուղերձով, լավ, ինչքան կարելի է ժողովրդին հիմարի տեղ դնել, մյուսը, դուք ասում եք, որ Մինսկի խումբ գոյություն չունի, բա որ Մինսկի խումբ գոյություն չունի, այդ Իլհամ Ալիևը ձեզ ինչի առաջարկում, համատեղ դու զգաք այդ Մինսկի խմբից, իր ամբողջ կյանքի երազանքն ա եղել, որ այդ Մինսկի խումբը ընդհանրապես չաշխատի, որտեղ միշտ աշխատել է Ադրբեջանի դեմ, լավ, հերիքա այս բաները, անդադ մեր պատմությունը չեք կարող աղավաղել, այն ինչ որ եղել ա, եղել գնացել ա, բայց ես դրա մասին չեմ խոսում, ես ձեզ հարց եմ տվել մի բանի մասին, դուք բոլորովին այլ բան եք ինձ պատասխանում, ես խոսում եմ, ոնց որ ասում ժողովրդի խոսք ունի, ես խոսում եմ գանձից, դուք խոսում եք տանձից, ես ձեզ ասում եմ, դուք ունեք ձեր կառավարության ծրագրում արձանագրված, այն ինչ որ դուք խոսացիք վերջնական կարգավիճակ եւ այլը, հետ ես չեմ է ասում, ձեր կառավարության ծրագրումը գրած, հիմա ինչ եք ինձ հետ տալի, դուք ձեր կառավարության ծրագրին տեր եք, թե տեր չեք, Սրամա, եւ ինչ եք ասում, որ ես անընդհատ այս հարցը բարձրացնում եմ, որտեղ դուք անընդհատ ուզում եք խուսափել այս հարցից, որտեղ գոյություն ունի շատ պարզ մի բան,
դուք պատրաստվում եք ըստ էության գործել ԱԺԿ կողմից հաստատված ծրագրին հակառակ, որտեղ սա մի բան այդտեղ գրված է, դուք սրան չեք հետևում, բոլորովին այլ բան եք անում, որի իրավունքը դուք չունեք, ինչ իրավունքով եք դա անում, միայն մի բան ամնում այդ իրավունքը իրացնել ձեր զորով, դա ոստիկանությանը մղելով ապօրինի բռնաճնշումների, ուրիշ ճանապարհ չկա։ Սա որտեղ ոչ միայն ձեր կառավարության ոչ լեգիտիմության մասին է խոսելու, որտեղ ոնց կարող է ծրագիր ընդունի ազգային ժողովը, հետո դուք գաքստեք կանգնեք ասեք, ես այս ծրագիրը չեմ իրականացնելու, ուրեմն դրա ձևը փոխելու, միակ ձևը, ուրիշ ձև չկա խորհրդարանական համակարգում, պետք է այո հրաժարական տաք, գա նոր կառավարություն, բերի նոր ծրագիր, դուք ձեզ այս հարցը ձեզ եմ տվել, արտգործ նախարարին եմ տվել, ասում եմ հո մենք վակուումի մեջ չենք գործել, բայց բաները փոխվելա պետք է նկատի ունենայինք, լավ, վակուումի մեջ չեք գործել, ուրիշ միջավայր առաջացել, այդ ուրիշ միջավայրի համար ադեկվատ ծրագիր բերեք, նոր կառավարության, բայց դուք իրավունք չունեք այս ծրագրի չեղվել, սրա մասին է խոսքը, հիմա դուք ես ինչ եք ինձ պատմում, դուք խոսեք նրա մասին, որ ինչ եք մի բան ստանձնել հանձնարարություն որպես այդպիսին, և դրանից հրաժարվում եք, եթե չեք հրաժարվում, և այսպես եք գնալու ստորագրելու պայմանագիրը, կարող է ողջունողներից մեկը ես լինեմ, բայց եթե հրաժարվում եք, այդ նշանակում է դուք հարց ունեք արդեն սահմանադրական կարգի տապալման մասին, որտեղ վարչապետը գործում է միայն կառավարության ծրագրի հիման վրա, դուք ուրիշ որոշում փոխանցելու կառավարության անդամներին իրավունք չունեք, սրա մասին խոսեք։ Շնորհակալություն։ Պարոն Ռուստամյան, դուք ուղղակի չեք էլ պատկերացնում, թե այս հարցը ինչքան կներեք այդ բառի համար, կոմֆորտնի է ինձ համար, որովհետև դա ինձ հնարավորություն է տալիս բացելու ամբողջ ճշմարտությունը ձեր ասած թեմաների նկատմամբ։ Ղարաբաղի կարգավիճակ, ի՞նչ կարգավիճակ, ի՞նչ կարգավիճակ, հա, ես եմ գրել, և մենք գնացել ենք այդ կարգավիճակի հետևից, բայց ես եմ եկել, այս ամբյոնից ասել, որ այս նշաձողը պետք է իջացնել, հետո դուք եք հարց տվել, բայց ինչի նշաձողը իջացնել, ես պատասխանել եմ, վերադառնանք 2023 թվականի սեպտեմբեր ամիս, ամբողջ Հայաստանը չէ, ամբողջ ընդդիմությունը, և նաև Լեռնային Ղարաբաղի մեր գործընկերները, ինձ մեղադրում էին նրա համար, որ ես իբր սահմանը փակել եմ, որ Լեռնային Ղարաբաղի ժողովուրդը Լեռնային Ղարաբաղից դուրս չգա, դուք և ձեր կողմից նշանակած իշխանությունը դատարկեց Լեռնային Ղարաբաղը, բա որտեղ էին կարգավիճակ ստանալու, ասում էին լսեք, դուք հասկանում եք ինչ եք ուզում հիմա անեք, դուրս գանք, բա այդ որ Լեռնային Ղարաբաղի ժողովրդին ինձ էլ սոցիալական ցանցերով, հասարակական կազմակերպություններով պատին էիք դեմ տալիս, թե ես չեմ թողում, որ Լեռնային Ղարաբաղի ժողովուրդը դուրս գա, բա Լեռնային Ղարաբաղի ժողովուրդը, որ Լեռնային Ղարաբաղից դուրս եկավ, այդ կարգավիճակը որտեղ էր ստանալու, որտեղ էր ստանալու, մեր հանձնառություններ, մենք իրանց ասել ենք ձևը ինչ պետք է անել այդ խնդրի լուծմանը հասնելու համար, դուք էիք, որ այս ամբյոններից ասում էիք և զանգում էիք միատել ընտեղ, ասում ենք չէ, չանեք դա, կանեք ուղիշ հակառակը, վերկացեք, բոլորս եկեք, գիտեք ինչի էիք կանչում, որովհետև դուք թքած ունեք Լեռնային Ղարաբաղի ճակատագրի վրա, ձեզ պետք էր, քանի որ ցույց էիք անում ստեղ 3-4000 մարդուց ավել չէր ավակվում, ձեզ ցույցի մասնակից էր պետք, Լեռնային Ղարաբաղի ժողովրդին այնքան թունավոր եք Հայաստանի կառավարության ու Հայաստանի ժողովրդից, ձեզ Լեռնային Ղարաբաղի ժողովուրդը 98 թվականից հետո պետք է եղել ձեր իշխանությունը պահելու համար, այսօր իրանք բերել եք որպես ցույցի մատերիալ 5000 դրամով ցույցերի բերելու համար, այս եք դու, այս է ձեր ճշմարտությունը, այս է ձեր քաղաքականությունը, հիմա այլ ուզում եք նույնը անեք Հայաստանի Հանրապետության ժողովրդի հետ, որ գուբերնիայում լինեք թեմական առաջնորդներ, գնաք սարկավակներ ելնեք խորաններին բան անելով, խումբ ծխելով, կայսրի տիրապետության ներքո, ձեզ համար Լեռնային Ղարաբաղի ժողովուրդը եղել է, կա և կլինի իշխանության պահելու միջոց, դուք թքած ունեք Լեռնային Ղարաբաղի վրա էլ, Հայաստանի վրա էլ, հայ ժողովրդի վրա էլ, դուք հացկատակներ եք,
Լրություն, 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 հարգելի գործընկերներ, հարգելի տիկնայք, հարգելի տիկնայք, հարգելի տիկնայք, լրություն, լրություն, հարգելի տիկնայք, ես ուրախ եմ, որ մենք պարլամենտարիզմի նորմալ բան ենք ցուցադրում, ծափար, տիկին հանգստացեք, տիկին հանգստացեք, տիկին հանգստացեք, հանգստացեք տիկին, պարոն Հակոբյան, պարոն Հակոբյան լրեք, լրություն դալություն, տիկին Էլինար Վարդանյան, լրություն, լրություն, հարգելի գործընկերներ, մի րոպե, պարոն Ռուստամյանը 10 րոպե խոսում էր, այնպես չի, որ պարոն Ռուստամյանի ասացների հետ մենք համաձայնենք, բայց լրություն էր դալիճում, հետո հետևեց բանախոսի պատասխանը, ինչ ա նշանակում տեղից բղավել, թեկուզ համաձայն չլնելով, դա ի՞նչ ա, ուզում հասկանամ, տիկին Էլինար Վարդանյան, դա ի՞նչ ա, պարոն Օհանյան, ներողություն, ներողություն, տեսեք, ներողություն, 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 այն ինչ որ դուք հարցնում եք, կարող եք գրանցվել, եկեք հասկանանք մենք ստեղ ինչով ենք զբաղված, հա, ներողություն եմ խնդրում, հարգելի գործընկերներ, ձեր ասացները իմ համար անձամ, որպես պատգամավոր, որպես մարդ, կատարյալ անընդունելի է, բայց ես լռում եմ, որտեվ ես պատգամավոր եմ, ազգային ժողովի նախագահ եմ, ձեր ասացները նույնպես մեր գործընկերներ եմ, անհասկանալի, ինչի եք տեղից բղավում, տիկին Գյուրեղյան, տիկին Էլինար Վարդանյան, հասկանում եմ, ձեր կարծիք ունեք, միգուցե ճիշտ եք, բայց պետք չի էլի տես պայել նիստերի դալիճում, ինչ ա դա փոխելու, լավ, ինչ ա փոխելու, դե ոչ մի բան, դե մի արեք դա, հարգելիս, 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 տիկին, տիկին Էլինար, տիկին Էլինար, լրություն, տիկին Էլինար, մենք ենք, մենք ենք, մեր համար և երկրի համար, բոլորի համար, 29743-ը հրճակել, դա, մեր համար կարմիր գիծա և դրա մասին հայտարարել, հիմա դու կտեղից բղավեք, թղթղկացնեք, որ իմ ինչալոց նորմալ է, պարլամենտական երկիրը նմար քննարկում կարա լինի, բայց խնդրում եմ, չեմ լսում, ինչ եք ասում, հետո, ինչ ա, հարգելիս, մի մտեք, արդեն ասել ենք, 42 կիլոմետրը ասել ենք, հիմա մտնում ա, չի մտնում, ինչը մերն ա լինելու ա մերը, ինչը մերը չի, չի լինելու մերը և մենք նման հավակրություն չունեմ, բայց հիմա խոսքը դրա մասին չի, չենք բղավում, տեղից չենք գոռում, դա ոչ մի բան չի փոխելու, մի լարեք իրավիճակը, հաջորդ հարցի համար, լրություն, հաջորդ հարցի համար, Սերգեյ Բագրատյան. Շնորհակալություն, հարգելի գործընկերներ, ես ուզում եմ կրքերը չբորբոքվեն, կարծում եմ, որ ճշմարտություն լսելը դառն է, եվ դառը ճշմարտությունը պիտի սովորենք լսել, և որպիսի ես այդ կրքերի թեժությունը իջացնեմ, ես առաջարկում եմ մեր երկրի տնտեսության մասին հարցեր քննարկենք, որովհետև մեր երկիրը միայն հզոր լինելով կարող է պաշտպանել իր 29743 քառակուսի կիլոմետրը։ Այն որ հարցում եք, թե ինչ երաշխիք կա, երաշխիքը մեր հզորությունն է, մեր տնտեսությունն է, մեր ռազմական բանակային կարողություններն են, մեր միասնականությունը և համախմբվածությունն է, որ կարող է փրկել մեր երկիրը, դարձնել հզոր պետություն, և դրա հիմքում պետք է լինի տնտեսությունը։ Այդ պատճառով